նախապատմությունը ներկայացրեք դատական գործի ու ինչ որոշեց այսօր վարչական դատարանը։ Գործի նախապատմությունը հետևյալն է, որ ուրեմն ենթադրյալ իրավախախտումը, որի համար Վարուխտին ուրեմն ճանապարհային ոստիկանությունը դուք անել էր, տեղի էր ունեցել 2015 թվականի օգոստոսի 11-ին, և ճանապարհային ոստիկանությունը որոշել էր պատասխանատվության ենթարկել ավտոմեքենայի սեփական տիրոջից, որը այդ պահին չի վարել ավտոմեքենան, այլ անձ է վարել, և ուրեմն ավտոմեքենայի սեփականատերը բողոքարկել էր դատական կարգով, դիմել էր վարչական դատարան և հաղթել էր այդ գործը, և ապացուցված էր համարել դատարանը, որ այլ անձ է վարել ավտոմեքենան։ Միանգամից ուրեմն ճանապարհային ոստիկանությունը նոր որոշում էր կայացրել այն անձի նկատմամբ, որը փաստացի վարել էր այդ ավտոմեքենան, և դարձյալ որոշում էր կայացվել արագությունը գերազանցելու համար 36,000 դրամի չափով տուգանք նշանակել տվյալ անձի նկատմամբ, և տվյալ անձը, ասենք հայցվորը, տվյալ գործով ինքը համաձայն չլինելով այդ ուրեմն նոր որոշման հետ, ճանապարհային ոստիկանության բողոքարկեց այն վարչական դատարան այն հիմնավորմամբ, որ ընթացակարգային խախտում է թույլ տվել ճանապարհային ոստիկանությունը, օրինակով նախատեսված ժամկետներ է խախտել, և ըստ էության կիրառել է նոր փոփոխությունները օրենսդրության, որոնք վերաբերելի չեն եղել այս գործին հետ կապված, և այնտեղ ժամկետների հետ կապված հարցեր առաջացել, որոնք խախտվել էին ճանապարհային ոստիկանության կողմից, և փաստորեն այդ հիմքով վարչական դատարանը բավարարեց հայցը, և ուրեմն փաստորեն բավարարեց Վարուխտի հայցը, համարելով, որ ճանապարհային ոստիկանությունը ուրեմն համապատասխան ընթացակարգային ժամկետների հետ կապված և օրենքի կիրառման հետ կապված խախտումները թույլ տվել։ Ինչ տուգանքի մասին է խոսքը, ինչ չափի։ Տուգանքը եղել է, ուրեմն հարցը խոսքը գնում էր 36,000 դրամի վերաբերյալ, որտեղ ըստ ճանապարհային ոստիկանության 24 կիլոմետր ժամանակությամբ գերազանցել է արագությունը Վարուխտը, դա է եղել ուրեմն բուն խնդիրը։ Իսկ որտեղ է տեղի ունեցել դա, այսպես կոչեցել Դիլիջանի այդ թունելի առջևի, այդ մերձակայքի ուրեմն արագաչափի մասին էր խոսքը գնում։